Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լուրը մարզպետ Արթուր Նալբանդյանն ու գուգարած թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Ջուլջյանն այցելել են Սուրբ Նշան եկեղեցի, որտեղ քննարկվել են եկեղեցու վերականգնողական աշխատանքները։ Սուրբ Նշան եկեղեցու վերականգնումից հետո մարզի 3 պատմամշակութային կառույցներ կկապվեն իրար։ Առավել պարզ առաջարկվող տեսանյութում։ Սուրբ Հովհաննեսի հայրապետի ուխտի օրը հայտարարվեց նրա գահակալության 1300-ամյակի նվիրված միջոցառումների շարքը։ Այս տարի նախատեսվում է հայրապետին վերաբերվող գրքերի վերահրատարակություն, նրա կիսանդրի քանդում և տեղադրում մատուր զանգակատան վերանորոգում, ինչպես նաև մարզի ղեկավարի հովանավորությամբ Հոռոմայրի վանական համալիրի կազմում ընդգրկված Սուրբ Նշան եկեղեցու վերին հատվածի վերակառուցում։ Սրանք ի վերջո մեր պատմությունն են, որ Հոռոմայրի Սուրբ Նշան եկեղեցու շարունակությունն է արդեն այս վերևի սարահարթի վրա գտնվող, որով մեկը մյուսի հետ կապ ունեն։ Եվ նաև, ինչպես գիտեք, միջնադարից դեռ հետիոտի մարդկանց քայլելու ճանապարհ եղել։ Եվ մենք այսօր վերականգնելով այս եկեղեցին, ուղղագիծ է, որ վերականգնում ենք Սուրբ Հովհաննես Օձնեցի հայրաբերին առնչվող նաև այս սրբավայրը, որովհետև այն հրաշքները, որ տեղի են ունեցել, հրաշքներից մեկն էլ այստեղ է տեղ ունեցել, որով հույն ազգությամբ Վասիթ իշխանը, որ իշխան է եղել, եւ բերել է մի նամակ իրենց պատրիարքից, որի մեջ զրբարդություններ են գրված, հերուրանք եւ այլն, այդ հանձնելու պահին ձեռքը քարացել է այդ իշխանի եւ հիվանդացել է եւ անդրադարձել է ի վերջո, որ ինքը չի կարող բուժվել երբեք, քանի որ Սուրբին հասցեին հերուրանքներով նամակ է բերել։ Աղաչել խնդրել է Սուրբին, որ բուժի իրեն, եւ Սուրբը բուժել է։ Բուժել է եւ ինքը դարձի եղել, դառնալով հայաստանյաց առաքելական եկեղեցու վանական, եւ այստեղ կառուցել այս ճկնարանները, եւ այստեղ ապրել ու այստեղ միաբանություն է ձևավորվել։ Եվ Սուրբ Հովհաննես Օձնեցի հայրապետը, բուժելով նրան, ուրեմն նրա հրաշտներից մեկն էլ այստեղ է կատարվել։ Ուրեմն Սուրբ Հովհաննես Օձնեցի հայրապետի 1300-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակում ահա այս երկու մատուռները, մատուռների վերականգնման աշխատանքները ստանձնեց մեր հարգարժան Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Սեպու Սրբազանի խոսքով, այսպիսով հարյուրավոր տարիներ մոռացության մատնված պատմությունը վերականգնվում է։ Մենք արդեն կարողանում ենք ավելի լիրավ տեր կանգնել մեր պատմական այն ժառանգությանը, որ թողել են դերևս վաղ շրջանից միջև մեր օրերը, մեր նախնիները։ Հապա ով, եթե ոչ մենք լոռեցիներով, չփորձենք վերականգնել այն ամենը, ինչ պատկանում է լոռվա աշխարհին, գուգարած աշխարհին։ Նախաձեռնության հեղինակ Մարզպետ Նալբանդյանն ասում է, որ ծրագիրը երկու նպատակ ունի՝ պատմամշակութային արժեքների վերականգնում և նպաստել զբոսաշրջության զարգացմանը։ Սա իմ նախաձեռնությունն է, բայց իմ բոլոր ընկերներն են մասնակցելու այս նախաձեռնությանը, որովհետև բոլորն էլ պատրաստական են այս բարի գործին մասնակիցը լինելու։ Մենք փորձելու ենք նաև վերանորոգենք Հոռոմայրի շնող այդ աստիճանները, քարի աստիճանները, որպեսզի կարողանանք Սուրբ Նշանը, Հոռոմայրը և Քոբայրը կապենք միմյանց հետ, որովհետև նախկինում ճանապարհը եղել է այս ձևով, և Քոբայրից մինչև Սուրբ Նշան մենք կփորձենք նաև հետաքրքիր դարձնենք մեր տուրիստների համար, որովհետև սա մի հետիոտների համար կդառնա ճանապարհային արահետ, որը կկապի մի քանի եկեղեցիների։ Լոռին ունի տուրիզմի զարգացման բոլոր հեռանկարները և գուգարած թեմի հետ ակտիվ աշխատելով պատմամշակութային արժեքները փորձում ենք պահել ուշադրության կենտրոնում, ասում է Արթուր Նալբանդյանը։ Մշակույթի նախարարության հետ ճարտարապետն արդեն աշխատում է և մեկ ամսվա ընթացքում փաստաթղթերն ամբողջությամբ պատրաստ կլինեն ու կսկսվեն շինարական աշխատանքները։ Այս ճանապարհ մեր բոլոր սրբավայրերի նկատմամբ պետք է ուշադրություն սևեռենք և հորդորենք արդասամանում Սպյուռքում գտնվող մեր հայրենակիցներին, որ իրենք ևս ոչ թե այս և մյուս, ընդհանրապես տեր կանգնեն մեր ազգային ժառանգությանը։
դեր կանգնեն եւ վերականգնենք, փրկենք եւ քալիք սերունդներին ի պահ տանք, որ նրանք էլ հբարձանան ասելով ահա մեր անցյալը, ցույց տան անցյալը, ներգան եւ դեպի ապագա քայլեն։ Հովհան Օզնեցու 1300 ամյակի նվիրված միջոցառումների ավարտին այս եկեղեցին նույնպես վերանորոգված կլինի եւ մենք այդ շրջանակներում կտոնենք նաեւ այս եկեղեցու բացում։ Անետ Կարապետյան, Համբետ Պապանյան, Մոլորակ, Օձուն։ Շանակում ենք թողարկումը, տեղափոխվենք Վանաձոր, որտեղ կայացել է ավականու երկրորդ նիստը, չնայած այն բանին, որ կոալիցիա կազմած ուժերը նիստերի ընթացքում ընդունված որոշումները համարում են օրենքի ուժ չունեցող։ Քաղաքապետանում էլ պնդում են հակառակը ու շարունակում աշխատել բնականոն ընթացքով։ Հերմինե Յավրյանն է պատմում։ Վանաձորի ավականու երկրորդ նիստի օրակարգային 12 հարցերից ամենից շատ քննարկումների արժանացածը համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների հաստիքացուցակները պաշտոնային դրույքաչափերը հաստատելու մասին նախագիծն էր, որի համաձայն քաղաքապետարանը գնում է օպտիմալացման կամ վիրահատական միջամտությունների։ Մինչ խոսափողը զեկուցողներին դրամատրելը, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ ոլորտ առ ոլորտ ուսումնասիրում են առկա հաստիքները, գնահատում դրանց արդյունավետությունն ու ծախսերի արդարացվածությունը։ Վանաձորը որպես տնտեսվարող սուբյեկտ պետք է հաշվեք շրիբերի իր ծախսերն ու եկամուտները։ Ինչպես նպատակը քաղաքի բյուջեն քաղաքի խնդիրների լուծմանը ծառայեցնելն է եւ ոչ թե նորանոր աշխատատեղի բացելը կամ մարդկանց ներերեկ արտադրությանը զարգացում անելու համար ուղղակի աշխատանքով ապահովելը։ Վանաձորը ունի մեծ խնդիրներ, խնդիրների շարք եւ ամեն տնտեսված գումար, ամեն տնտեսված միջոց պիտի ուղղվի քաղաքի զարգացմանը, քաղաքի տնտեսական կոմունալ եւ այլ խնդիրների լուծմանը։ Հետևաբար նաեւ մեր ազգագնահատության ու մեր աշխատակիցներին, ովքեր ապագայում ունենան նման խնդիրներ, խնդրում եմ ներողություն վերաբերել, որովհետեւ մենք այլ միջոց ու եղանակ չենք տեսնում այս պահին։ Այսպիսով Վանաձորի գրադարանների կենտրոնացված համակարգի աշխատակիցների 57.5 դրույքաչափը ըստ նախագծի իջեցվեց 21 դրույքաչափի։ Համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Արտյոմ Գրիգորյանի խոսքով ընթերցողների նվազագույն թիվը, գրքերի անխնամ վիճակը, մի շարք խախտումներ ու այլ հանգամանքներ են պատճառ հանդիսացել նման առաջարկ ներկայացնելու համար։ Յուրաքանչյուր գրադարանացել են, ուսումնասիրությունների արդյունքում նկատել են, որ օրինակ 4 բացելու է եղել գրադարանում, եւ 4 բացելուների համար վեց հաստիկ, վեց դրույք, ուրեմն համայնքային միջոցներից աշխատաված է տրամադրել տվյալ գրադարանը, կամ ինքնուրույն դրույքի դեպքում վերցրել են տվյալ այցելությունը եւ տեսել են, որ նույնության 18 թվականի այցելությունը եւ 16 թվականի այցելությունները կրկնվում են։ Այսինքն այստեղ տեսել են, որ ինքը գրադարանը իր ֆունկցիոնալ նշանակությամբ չի աշխատում։ Գրադարանները եղել որտեղ կա հաստիկացուցակով 4 աշխատող, բայց աշխատանքային սենյակում ընդհանրել է 2 աթոռ։ Հետևաբար չեմ կարծում, թե մյուս երկուսը նստելու ցանկություն չեն ունեցել, ուղղակի մեր ուսումնասիրությունները բերել են այն եզրահանգման, որ գրադարանների մեծ մասը իրենց ֆունկցիոնալ պարտականությունները, այսինքն այն է բնակչությանը գրականությամբ, չգիտեմ, ծառայություններով, գրքերի մատուցման ծառայություններով ապահովելու իր նշանակությամբ չի գործել մեծ մասում, իսկ որ գրադարաններում որտեղ որոշակի բարողություն կա, նաև որպեսզի չստացվի, թե կոնկրետ դիրախավորված են գրադարանները, այնտեղ մենք նաև տնտեսված միջոցներից կաշխատենք նոր համալրումներ կատարենք, որպեսզի գրական ֆոնդը կարողանանք նաև և պահպանենք և նորացնենք, իսկ այս պահին մեծ հավաս ճոխություն է չաշխատող աշխատակիցներ ունենալը, էլի չեմ ուզում ազնվորեն, բայց փաստը արդա է և ուսումնասիրությունները կարծում եմ օբյեկտիվ է։ Տեխնիկական աշխատող և գրադարանի վարիչ գլխավոր աշխատակից Մերոդից, 2-3 համար է մենք նույն աշխատավարձը ենք նախատեսել, նույն դրույքաչափը։ Եվ մենք ինչ ենք սպասում մեր գրադարանի վարիչից, որը ստանալու է նույն տեխնիկական աշխատողի չափ աշխատավարձ։ Ինքը ինչքան սրտացավ է լինելու գրադարանի աշխատանքները ճիշտ ունի ներդրելու։ Արդյոք մենք տարբերակեր խնդիրեր չունենք գրադարանի վարիչին և տեխնիկական աշխատողին, ներեն ինձ տեխնիկական աշխատողները, բայց գրադարանը կայանում է գրադարանի վարիչ, գրադարանի մեթոդիստ աշխատանքի մոտեցումների հաշվին։ Ճիշտ նկատառում է, բայց այս պահին, այսպես ասել, գրադարանների մեծ մասում տնօրենները ու տեխնիկական աշխատողները կամ այլ կարգի աշխատողները մեծ առումով իրենց ֆունկցիոնալ պարտականությունները չեն կատարում, հետևաբար տարբերակումները այս պահին մենք չկարողացանք նաև։
Համայնքի գրադարաններում նորոգումներ ու գրականության ֆոնդային թարմացումներ ներկայումս հնարավոր չեն, սակայն նաբականու անդամներից առաջարկ եղավ հաստիկների կրճատումից տնտեսված 31.3 միլիոն դրամն առաջնահերթության կարգով ուղղել մնացած գրադարանների վիճակի բարելավմանը և առաջիկայում ներկայացնել տվյալ ոլորտի զարգացման ծրագիր։ Հիմա մեր կարգում շատ իրանություն մեզ կդրվի լովտի փոս է, կդրվի ներկայում համաշխարհային հաջողության հասած փոս։ Հիմա ուղղակի այս միտումը դրվում է նրա, որ մենք ինֆրաստրուկտուրա զարգացնելու խնդիր ենք պահպանելու։ Ես հասկանում եմ, որ հասարակությունը կարող չի ընդունի և այլն, բայց սրա միտումը միակ կոչված է, որ ինֆրաստրուկտուրա զարգացումն է։ Հաջորդը մարզադպրոցների օպտիմալացումներ, դեռնապահներ, հանդերձապահներ և մի շարք այլ հաստիկներ կրճատվեցին, մի քանիսն էլ վերաձևակերպվեցին։ Այսպիսով Վանաձորի համայնքապատկան կառույցների 237.67 դրույքաչափերն իջեցվեցին 212.42-ի։ Արդյունքում համայնքը կտնտեսի 25.25 դրույքաչափի համար նախատեսված 22.199.000 դրամ գումար։ 13 կողմ 2 ձեռնպահ ձայներով նախագիծը հաստատվեց։ Օրակարգային մեկ այլ հարցով ի գիտություն ընդունվեց համայնքի բյուջեի առաջին երամսյակի կատարողականը։ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ բյուջեն անցել է արդարադատության նախարարության փորձաքննություն, քաղաքապետարանը պարտքեր չունի, կատարողականը կազմել է 99.6%, թերացումը հողի հաշկի գծով է։ Մեր այդ համակարգացիները ովքեր ունեն համայնքի բյուջեին պարտքեր, ԵԿՄ-ն գույքահարկի, հողի հարկի գծով, խնդրում եմ դրա ամբողջությամբ գումարել, այլապես մենք ստիպված ենք լինելու նման վեճեր ուզել դատական կարգով։ Հաջորդ հարցով որոշվեց 995.000 դրամ գումար հատկացնել Վանաձոր Դիլիջան ճանապարհահատվածում փլված պատի վերականգնման համար։ Նիստում ներկայացվեց 2016 թվականի քարամյա զարգացման ծրագրի իրականացման հաշվետվությունը։ Նշվեց, որ չեն կատարվել միայն ֆինանսական մեծ ներդրումներ պահանջող ծրագրերը, որոնցից ենտնական չորսման կապարտեզների և ծանրամարտի մարզադպրոցի շենքային պայմանների ապահովումը։ Առաջիկա ծրագրերի մասին էլ խոսեց համայնքի ղեկավարը։ Ուզում ենք ստեղծել Վանաձոր հիմնադրամ, որը կատարվում է Վանաձորի վերաբերող խնդիրներին համահայկական հիմնադրամի փոքր մոդելի օրինակով, մոտավորապես իր համակարգող խորհրդով, որը ինչպես ներառի նաև Սփյուռքում բնակվող մեր համակարգացիների ոմանց, ովքեր հայտնի կլինեն հասարակության շրջանում, վստահություն կներջեն ամենակարևորը, և նաև շուտով ոչ ժամանակներս մեկ կայքել են գործարկելու, նաև մեր Արտասահմանյան մի գործընկերոջ միջամտության ու մեր մտքով ու կարողություններով ես սիրում եմ Վանաձորը, որը հասանելի կլինի աշխարհի ցանկացած վայրում և ինչպես կներառի տարբեր հատվածներ Վանաձորին վերաբերող տարբեր խնդիրների վերաբերյալ, որոնք ունենան թե հանրային հրատապության նշանակություն, թե ընթացիկ նշանակություն և ցանկացած այդ Վանաձոր հիմնադրամի մասնակից կարողանա ամենօրյա ամենժամյա ռեժիմով հետևել այդ ֆոնդի միջոցների բաշխման և ծախսերի աշխատանքներին ու իրազեկված կլինի, դա ինչ մեծ պրոյեկտ է, որը պիտի կապենք իրար հետ և իրականացնենք, ու նաև ուրախությամբ նշեմ, որ ունիցի 25-ին Լոս Անջելեսում համահայկական հիմնադրամը մեր համակարգացի նվիրյալների հորդորով իր մի մարաթոնը նվիրելու է Վանաձորին, ունիսի 25-ին ես էլ եմ հրավիրված, մեծ նախաձեռնություն է, հուսով եմ դրանով կարողանան ուզել մի քանի տասնյակ ընտանիքների բնակարանների խնդիրները։ Որոշում ընդունվեց նաև Արցախյան քարորիա պատերազմում զոհված 7 և վիրավորված 10 Վանաձորցի զինծառայողների ընտանիքներին 150,000-ական դրամ հատկացնելու մասին։ Հայրենիքի պաշտպանների հիշատակը 1 րոպե լռությամբ հարգեցին նիստի ներկաները։ 20,000 դրամի չափով ամենամսյա նպաստ նշանակվեց 2016 թվականի խուլու համրերի հունահռոմեական ըմշամարտի աշխարհի առաջնության հաղթող ազատ ըմշամարտի բրոնզե մեդալագիր Սենիկ Սերոփյանին։ Օրակարգային մյուս հարցերով փոփոխություն և լրամշակում եղավ Գագիկ Ղազարյան մարզակումբի տարածքի վարձակալության փաստաթղթում և տեղական դուրքերի և վճարների դրույքաչափերը սահմանող որոշման մեջ։ Իսկ բնակելի և ոչ բնակելի հողատարածքների վարձավճարների չափերը սահմանող որոշումն ուժը կորցրած ճանաչվեց։ Ավականու հաջորդ նիստը նշանակվեց մայիսի 30-ին։ Համայնքի ղեկավարը ներկաներին շնորհավորեց Զատկի, իսկ ավականու դաշնակցական անդամ Արմեն Հույգ Յուրեղյանին պատգամավորության մանդատ ստանալու կապակցությամբ։
Հավաքանու նիստը կայացավ հանրապետական և դաշնակցական 15 անդամների մասնակցությամբ, իսկ ընդդիմադիր 3 խմբակցությունների 17 ներկայացուցիչները Լուսավոր Հայաստան կուսակցության գլխավորությամբ դեռ նախորդ նիստից հետո հայտարարել էին, որ նիստերն ապօրինի են ու ոչ իրավազոր։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Վարդաբլուր համայնքում ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում հանձնվեց նախաձեռնության թվով 11-րդ բնակարանը։ Տնօրներ քիարողությունը կատարել է նախաձեռնության հեղինակ Գուգարաց թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանը, իսկ Գարգար համայնքում վերաոցվեց Սուրբ Հովանես եկեղեցին։ Վաչե Մատինյանն է ներկայացնում բոլոր մանրամասները։ Ինչպես է դու հավանում ես։ Գուգարաց թեմի նախաձեռնությամբ իրականացվող ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է բարերարների աջակցության բնակարաններով ապահովել խիստ կարեկավոր ընտանիքներին։ Ծրագրի 11-րդ տունը ԱՄՆ-ում բնակվող բարերարների աջակցությամբ հատկացվեց Վարդաբլուր համայնքում բնակվող Սարգսյաններին։ Նոր գնված տանը կատարվեց տնօրինակի արարողություն, որից հետո Գուգարաց թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուրջանը Սարգսյանների տան փոքրիկներին հանձնեց տան վկայականը։ Ալյուրս, աղս, ջուրս և նագարանս այս նշանալ։ Ես ուզում եմ այս վկայականը նվիրել ոչ թե պապիկին ու պապային, այս երկու փոքրիկներին, որպեսզի իրենք դառնան ապագա կող կողքի կանեն, ահավասիկ, բռնենք երեխին ճանցես, ահավասիկ, այս տունը իրենց է։ 6 հոգուց բաղկացած Սարգսյանների ընտանիքը իր Քարաշեն բնակարանը կորցրել էր 1988 թվականի ավերիչ եկեղաշարժի ժամանակ և մինչ այս բնակվում էր տնակում, որը 28 տարվա ընթացքում քայքայվել էր։ Տեսակ, Աստված լսեց ձեր ձայնը և Աստված ձեզ ձեռք մեկնեց։ Տեր հայրը, Տեր Մերուժյանը բարեխոսեց ձեզ համար։ Ես էլ բարեխոսեցի Լոս Անջելոսի իմ ընկերներին և ուզում եմ այստեղից շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր օգնեցին այս բնակարանը կնելու համար։ Ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը առաջին անգամ ընդլայնում է աշխարհագրություն, այս անգամ բնակարան հատկացնելով Վանաձորի սահմաններից դուրս։ Տունը ունի բոլոր հարմարությունները, սեփական այգի, որը հնարավորություն է տալիս զբաղվել հողագործությամբ և անասնապահությամբ։ Կոմունալ հարմարությունները կա, գազա, լույսա, հիմա բոլորը կկարգավորվի, հա, ու շատ լավ կապրենք ստեղ, մենք մեզ շատ լավ կզգանք, անասնապահություն, հողագործությամբ, հա, մենք էլ մեր այդ տնակում կմնանք մեծերով, այդ անասունները կպահենք, հողը կմշակենք, երիտասարդներն էլ ստեղ, մենք անընդհատ գնալ գալ կունենանք իրանց հետ, մենք չենք թողնի։ Առաջիկայում բնակարաններով կապահովեն Ստեփանավանի, Օձունի և Ալավերդու մի քանի կարևոր ընտանիքներ։ Գուգարաց թեմի առաջնորդի հաջորդ կանգարը Գարգար համայնքն էր, այստեղ վերանորոգման աշխատանքներից հետո առաջնորդությամբ Տերսեպու արքեպիսկոպոս Չուրջանի վերաոցվեց համայնքի Սուրբ Հովանես եկեղեցին։ Ժողովրդական ուժերով կոնգրետ մեկ բարերար չէ, որ ունի եկեղեցին, այլ բարերարներ ունի, փոքրիկ հանգանակություններով այս եկեղեցին վերանորոգվեց և այսօր Օձունը կատարվեց, և ինչպես տեսակ երեխաներ կային այստեղ, մեծ թվով երեխաներ կան։ Ես մշտապես հավատում եմ, որ մեր ժողովրդի ապագան փայլուն է, քանզի ունենք այսպիսի գեղեցիկ երեխաներ, անուշիկ երեխաներ, ովքեր ազնիվ են, բարեբաշտ են։ Գյուղի միակ եկեղեցին կառուցվել է 1907 թվականին և գտնվում էր վթարային վիճակում։ Եկեղեցու վերանորոգման աշխատանքները սկսվել են 2014 թվականից, համայնք հյուրընկալված Լույս կրթական հիմնադրամի ուսանողների կողմից կազմակերպված հանգանակության շնորհիվ, որին մասնակցել են Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը, Գարգարի պարի խմբակն ու համայնքապետարանը, ինչպես նաև արտասահմանում բնակվող ավելի քան 100 սփյուռքահայ։ Վերանորոգման աշխատանքներին մասնակցել են համայնքի բնակիչները։ Երբ սրբազանը 16-17 տարի առաջ եկավ մեր մարզում ընդամենը գոյություն ուներ գործող 3 եկեղեցի, այսօր արդեն 40-ն անցել է, և դա մեր հպարտությունն է, և դա նաև ժողովրդի հոգու ճիճն ու կանչներ, որ ուզում են, և շատ լավ է, շնորհակալություն մեր համայնքապետերին, մեր ժողովրդին, որ այս եկեղեցիները
վերանորոգելու, կառուցելու համար իրենց փոքրիկ ներդրումներն են ունենում։ Ես փոքրիկ նկատի ունեմ ֆինանսական, բայց հոգով, սրտով բոլորը կանգնած են, մասնակցում են եւ շինարական աշխատանքներին, եւ մնացած բոլոր արարողություններին։ Կառուցվեց բավական մեծ թվով եղեցիներ, եւ տան, եւ կան կառուցման ենթակա, վերականգնման ենթակա բազմաթիվ այլ եղեցիներ, վանքեր եւս։ Թեև դանդաղ աշճանապար, բայց վստահ եմ, որ հերթը պիտի հասնի բոլոր գյուղերի, բոլոր եկեղեցիներին, եւ պիտի վերականգնվեն բոլորը։ Քրիստոս Աստված մեր, Պահյա Պահպանյա, օրհնյա եւ առաջնորդյա, ծածկս Հայոց, եկեղեցից Հայաստանյայց, այլև ըստ համայնքս գարժար եւ ամենայն բնակիչս սորին։ Օրնեսի եւ սրբեսի կերագուրս այս, անվամփոր եւ օրթո եւ օգուն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Երեխեք ջան, ընդունելի լինի ձեր այս աղոտքը եւ կերակուրները։ Վերահսման արարողությունից հետո եկեղեցում մատուցվեց սուրբ պատարագ։ Եկեղեցու բակում էլ կայացավ համայնքի աշակերտների կողմից կազմակերպված զատկական միջոցառում, վերջում համայնքի բնակիչներն ու ուխտավորները ճաշակեցին ուխտի մատաղ։ Վաչամատինյան, Հարություն Գյոզալյան, մոլորակ, Վարդաբլուր, Գարգար։ Ինչպիսի անակնկալներ կմատուցի եղանակը, բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյան, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Էվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 19-ին և 22-ի ցերեկը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ, 20-ին հատկապես օրվա երկրորդ կեսին, առավելապես հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 23 մետր վարկյան արագությամբ, 21-ին, 22-ի գիշերը, 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանն պես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն, այստեղ օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, սպասվում են տեղումներ։ Արևելյան գիշերը սպասվում է 11 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 16 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, եղանակը տեղումնային է։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 16 աստիճան տաք, բարբերաբար անձրև կտեղա։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 8 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 17 աստիճան տաք, Վանաձորում ևս ժամանակ առ ժամանակ տեղումներ են կանխատեսվում։ Երևանում ապրիլի 19-ին և 22-ի ցերեկը ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, 20-ից 21-ը, 22-ի գիշերը, 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ սպասվում է 11, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից։ Ճապոնիայի հյուսիսարևելքում գարնանային փոթորկի հետևանքով ավելի քան 20 չվերթ է հետաձգվել։ Հորդարատ անձրևների և ուժգին քամիների պատճառով 8,500 մարդ տարհանման զգուշացում է ստացել։ Փոթորիկն ազդել է նաև ցամաքային տրանսպորտի չվացուցակի վրա։ Մի քանի ուղություններով գնացքների երթևեկությունը խափանվել է։ Մասնագետները զգուշացրել են սողանքների վտանգի մասին։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։